Gentlemen, go! Çarmıhar papuk diye kaçırırız. Okletek! Bre barumen! Okletek! Okletek bre barumen! Martik hasek! Hasek okret! Vay baba can bre barumen! Hasek okret! Roşanum en bre barum! Çabı tanım! Aya puşi zelum! İyo! Çoğurt okletek! Başasını da ben bre barum! Okletek! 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 Nahkin kerakın kanız! Bre barum en çoğumurt! Hasek! Okletek! Aya puş! Tu esiz bre barum! Umes kaçım okletek! Yes? Hay kuara. Rojan ne zaman hasesi metkisiz lirim aforizmeri tıran. Ya. Rozar da can hiç estek atar. Ma un birine barın. Vay. Du hiç estek atar. Yes. Ha du. Asaf şu ne? Ay aylandaki mega. Lısı Jilar can. Uremen iz hamar kınatsem aşk eriz batı miyam. Değiz desnemik es aylandaki eke mütelat zotsız. Պատկերացնում ես դու, ու ես զգում եմ, հաստատ զգում եմ, որ ես ապուշը ինձ բռնաբարելա, դա զգում եմ ես! Ռոզ, ես ինչ ես ասում? Դու մեռար, ավտո, եսա քեզ կտոր-կտոր եմ ավելու… Դեղ մոսի այս ամենտանեմ, արա, այախ մեր արավ, չեն կժվարա դու, իա, հանգստած եք ժիրայի կոալեմ դեզ բան չի եղե, բա դու չես համաչում Ռոզ, դու ոնց ես ինձ մեղադրում, ես նմանի ազնվագույն մարդուն, այդես ծանր հանցագործության մեջ, իա, դու որ դու Ոնց ասեմ, լրիվ տգլորել պարկացել ես, ես քեզ մատով չեմ կպնի, իա… Այդ խիմար այդ տղա, մտածում ես քեզ համար արդեն մեծ եմ, հա… Ոչ, սիրելիս, ուղղակի ես ավանդույթներ և ադատներ սիրող անձ եմ, և չմոռանանք, որ դու իմ սիրելի քերու կինն ես եղել, իա… Բա որ դու դեծ ավանդապաշտես, ադատապաշտես, ոնց ես հայտնվել կնոջս անկողնում… Շատ պատահական ցավը տանեմ, որ ասել ես, որ մենք պայմանավորվել ենք, որ հերթով ենք քնելու, պայմանավորվել ենք, չէ… Հա, հետո… Դու հետո է, որ 10 ժամատ ձեր եմ տալի, սպիտակարծիք քուն ես մտել, ես եմ մտածեցի հերթը շանսնի, եկա պարկեցի, իա, պատմություն եք սարքել, իա… Ես քեզ չեմ հավատում, ավտանդիլ, դու ինձ հետ հաստատ ինչ-որ մի բան արել ես, ես դա զգում եմ… Հիմի ենքանը համոզելու, որ վերջ ասեմ հա արել եմ, բայց ոչ, ես մնում եմ անկրկների ավտանդիլը, չեմ արել, քո արև, իմ արև, քերուս արև չեմ արել։ Այդ ինչ ես տանում, արա… Աղջի կամաց, վայ, սովածաց ասի մի կտոր կալվաս ուտեմ, ամարդ, իէ… Կալվաստը հիմա կվերսնեմ ու չասեմ, թե ինչ կանեմ, այ բամշ… Արա, արա ես ինչեր ես կեզ թուլ տալի, արա լրեն նուխըտ կործրել ես, արա դու հասկանում ես ինչ ես անում, չէ իրեկ էլ գողթնի ծոցս մտել, մազից էին կախված, հասկանում ես ինչ ես անում… Բաբոջան, կարոտը խեղտում էր, է չէի դիմանում, ասի արիքից օգտվեմ, գամ քո այդ առնական բազուկներով մյատից գրկես մի քիչ լկստվենք… Դո մազից ենք պրծել է, մազից… Դո ես էլ մահից պրծա, մի քիչ ուժեղ կփեի, չաղես պոկելու էր վերցես… Դո տեղնա քեզ էդ, հելը քեզ քիչա, պտի դո աչքի ծայնել հանեի, քո մի հատ հիմար արարքի պատճառով սախ պլանները ջուրն էին լցվելու, մյուս անգամ էլ քեզ մի հատ արարք ես թույլ տվես սենց, իմ ձեռքերով եմ քեզ սպանելու, այո բոմշ… Լսի, բաբո, դու էլ մի առիթավորվի, այդ արբի հետ էլ հերիկա սիլիբիլիան ես, այդ սախ գիտես, որ ձևականա, չէ, թե չէ գիտես ինչ կանեմ, դու ինձ գիտես, չէ… Դո հերիկա մեծ-մեծ խոսաս, այ քաչնազար, ես որ բան անելու եկա, քեզ չեմ հարցնելու էլ, լավայ, շնթրվի տեղը, դիպր քնած ես, ես էլ բարձրանամ վերև, քանի արբի բաղնիկից դուրս չի եկել… Դո կալվասս ուր ես տանեմ հետդ, է… Ան, մենակ մնաս, կզբաղվես… Լավ, բավո, դու իմ ջանին վայտաս, ոչ ինչ, մեր բաղջեն էլ գարուն կգա, կթերից տեն բերելու, պճացացի մեկը պճացաց… Ժիրայր ջան, գնալու եմ քաղմաս,
ձեզ բագաժ տալ։ Ասելու եմ, որ դուք իմ բարի անունն ու հեղինակությունը ամեն վարկյան վարկաբեկում եք։ Հա, հիմա ինչ եք ասում, գնամ թե ոնց։ Հի, Ավտանդի ջան, հա ջան, հիմա դու ինչ ես բռնաբարել։ Այ մարդ, ասինք չէ էլի, նետ, նայն, նո, նիղթ, ոչ, ինչ լեզվով ասեմ, որ հասկանաք, ախպեր, չէ։ Կյանքս, եթե անկեղծ ես էլ մտածում եմ, որ Ավտանդիլը քո հանդեպ նման քայլի չէր դիմի։ Լավ, իսկ ես հավատում եմ Ավտանդիլ ջան։ Ջան, ջան, ռոշ։ Բայց հակարճ համարձակվես մտնել մեր ննջարանը, դա քեզ համար արգելված զոննա է, հասկացա՞ր։ Չո, հասկացա, հասկացա, այ հիմա լրիվ հասկացա։ Բայց ռոշ ջան, ես ամեն ինչը չէ լինի, եթե դու նոր, ես քո թարլան, փռիցանած նոր թխած ամուսնու հետ նույն անկողնում քնեիր էլի։ Ես էլ այդ պահին ուղղակի կտեսնեի, որ դու քնած ես, ռադս քաշեի, գնայի իմ անկողնում, իմ սենյակում հանգիստ կքնեի։ Լավ, այդ մասին կմտածեմ։ Եթե նես ջոգել ես, որ պտնինձի կորմի տանես, ասեմ, որ կոմոտ ոչ բան չի ստացվելու ապե։ Այսօր բերելու եմ կամերա, տեղադրեմ ձեզ սենյակը, որ անգրս տունը չլնեմ, հեռախոսով նայեմ տենամ ինչ եք անում։ Բան էլ չենք անում, տղա ջան, գեր։ Այդ քիվ որ մերս, կարող է ես… Թող տարապի։ 100% մերս, պտի դրան տարապասնես, պտի դրան մազսնես, ճպլը սիրմա, էլի որ իրան մազսնում են։ Գիտեմ, զգացել եմ արդեն։ Դու կեր, կեր բալես, կեր, կեր բալես։ Բալես։ Բարև։ Ես դու մեզ ինչի բարև չես տալեմ այդ կզգիս։ Ապե քեզի բաբշը բարև տալու չկա, ընկեր ջան։ Ճիշտ է, բարևն Աստծուն է, բայց ես Աստծուն իրապես բարև ուժը տվել եմ, իսկ ես ընդհանրապես չի ասում։ Բարզա, բարզա, ախպեր ջան, ամեն ինչ բարզա։ Աղջի, բա դու ինչի մի հատ տալիար չես դրել մեր համար, որ մենք էլ կիշկվենք։ Ապե քո դեմը մաքսիմում շան միսկա պտի դրվի, որ եմ վաղ անցյալը թիշծվի էլի։ Մի առիթավորվի դե ճպե։ Դու էլ հենա ամաննել անդեղ պատառաքաղնել։ Բերկեր։ Բարզա, պաստորեն տան մեջ անցել ենք ինքնասպասարկման ռեժիմին, հա։ Հա, ապե, ու դու միշտ պտի քեզի ինքնասպասարկես, դաժե ես քեզի ասեմ իմանաս, ապեր, ձեր ինտիմ հարաբերությունների մեջ էլ, ձեր պարտականությունների մեջ, դուք վեշտի էլ քեզի պտի ինքնասպասարկես, ջոգիր արա, այ ջոգինգ։ Բայց եթե տանը ինքնասպասարկում է, ուրեմն դու էլ քեզ որպես մուսր բեգալ տարկից զիբիլնոցը։ Լավ չես արա, այսինչ նա մի կատ դրես տալեմ այս շիշավքո։ Ինչ ես իրար է, այս գրամցերը տխարնի, լավ ոնց որ ապտենարը։ Լավ, լավ, հաց եք ուտում, հետո ձեր բազարները կանեք, բերենք եք տեղներդ։ Առավոտից արդեն 4-րդ բաժակն եմ խմում։ Բայց էլի նորածին կատվի ձագի նման աչքերս չի բացվում։ Ինչի՞ ման։ Գիշերը չես քնել։ Չէ, որտեղից ա քնել։ Ոչ ինքն ա քնել, ոչ էլ թողելա ես քնեմ։ Ամբողջ գիշեր Յուլիա էին խաղացնում։ Բա ի՞նչ անեմ, այ մարդ։ Այդ աղջիկան հետացել ա, ես մուշ-մուշ քնեմ, հա։ Մամա, կամած մի քիչ կլսի Կարինեն։ Արդեն խելագարվել եմ, արդեն գժվում եմ, չգիտեմ գլուխս որ պատին տամ։ Անտարան ջան, միայն գլուխը ննջարանի պատին չխփես, պատը թույլ է, հանկարծ կքանդվի ու կընկնենք հարևանի տունը։ Ապրես, դու էլ կատակում ես, հա, կատակելու սիրտ ունես, հա։ Անտարան ջան, եթե իմանամ քո պես առավոտից իրիկուն դժգոյեմ ինչ որ բան կփոխվի, կանեմ։ Լիպոնել, սաղը գիշեր չի քնել, մոտ մի ժամի չափ հեռախոսով կնյազի հետ էր խոսում։ Եվ դե ի՞նչ եւ կնյազը գժված է, ասում է ոնց ուզում եք Յուլիային գտեք բերեք, մտածում եմ մենք ենք կորցրել Յուլիային։ Անտարամ ջան, միչեւ հիմա ես կարծում եի իմ իմացած մարդկանցից ամենաապուշը քո եղբայրն է, բայց բանից պարզվում է մեր տղան եղբորից էլ ապուշ է, այնպես որ շնորհավորում եմ դրա համար։
ես էլ քեզ եմ շնորհավորում։ Լավ դե վերջացրեք կռիվ մի արեք, հա։ Դեռ ոչ մի բան պարզ չի։ Սպասենք, տեսնենք երբ է գալիս մեր նոր հարսիկը։ Լսեք։ Իսկ Կարինեն միջև այն չի՞ քնած։ Հա, ճիշտ է։ Սովորաբար նա առաջինն արթնանում։ Այ մարդ թողեք դուք քնի, ինչքան շատ քնի ու քիչ բան իմանա, մեր օգուտն է։ Սիտա ջան, մի հատ սուրճ պատրաստելի խմենք, թե չէ այս աչքս կկտնի։ Մամ ջան, դու լավ կանես, նորմալ գոնե մի ժամ քնես։ Չէ, չեմ կարող, ավելավը կարող են դուրս գա տնից առանչեպեների, դու կտեսնեք, լավ։ Երանկյունի քարակուսի աչուկներով նայում ափսեներին։ Կուշիցնա զդարովի, բայց չմորանավ շնորհակալություն հայտնել դիզերքին եւ ձեր ստամոքսներին։ Բայց ստեղ ինչ կա որ ուտենք սաթենիկ։ Հեմերտ, ես էլ գիտեմ երեք բալվա ափսեներ են դրել։ Դու ես այսօրվա զաթրիկն ահա ես։ Այո, դա կոչվում է առողջ սնունդ։ Հրաշալի, հրաշալի։ Ես վաղուց երազել եմ այսպիսի սննդակարգով սնվել։ Մերսի, մադամ։ Օ՜, լալա, parlez-vous français? Oui, madame. Comme si comme ça. Ես ինչ զիգզագ բաներով եք խոսել, ի՞նչ լեզու է։ Այս լեզուն ֆրանսերեն է, եւ պարզվում է, որ Սախար պապիկը նաեւ ֆրանսերեն գիտի։ Այդ յանի հայրեն դուրդու բեշարա։ Հիմա ֆրանսերենա չրթում։ Զախար, ֆրանսերեն խոսելու փոխարեն այն գործը ֆրանսիական ձևերով անեի, հա։ Որ ես բամ եմ թաղեմ քեզ, դու իսկական սեքսուալի մոլագար ես այլանդակ։ Այ տանի, դու չպես ավաչում, քո ծրլյան գիմոտը ինչ ես խոսում։ Ծրլյագը։ Что это такое? Корьера ханали. Папам. Алданке ти форна. Хамел ворке исте цор, а? Донт. Эса. И кнерсно, вайц амена ласума хасканума. Ես ես կանարեիկի կերը, կյանքում չեմ ուտի։ Դոմատ կարքին բան բերեք ներսանենք այդ այ մարդի։ Դա շատ նորմալ կերակուր է, այ փայլաս։ Նորմալա դու էլ կես։ Ես հղիկին եմ, ինձ սնվել է պետք։ Այո, հղիկն գա կորմը պետի լավ էլի, որ առող երեխա աշխար բերի։ Մի լսի սրանց, արբուզիկ, այս որ կրամոլները միայն մտածում են ստամոքսի մասին, իսկ երեխային առող սնունդ է պետք։ Բաբա մինք հղի է, հասկացանք, ես էլ խոբ հղի չեմ, դա մե բան արեք, մեկ կերակուր տվեք ու տեք, յա։ Տոքո ցավն էլ տանեմ մեզ մամը։ Հեսա հետ մեմ 50 ձվից պամիդորով մի հատ հավեսով ձվածեղալը բերեմ ուտենք։ Ջիգերը դուտեմից։ Տողը սպասի մեծ մամե ջան։ Փայլակ մի 2 կիլո էլ սասիսկի մեջ կկտրատես։ Երեխաս միս շատ է սիրում։ Ինչի սկի։ Սասիսկի։ Տոաշկիս վրա կուկլա ջան, հեսա սարքել։ Յանալի ես կերա եւ կուտեմ այս առողջարար օրգանիկ սնունդը։ Հորտենցիա, ես ալ կուտեմ։ Սիգուր ավացունդը։ Այսի։ Նա տիկի սատենի գոնը մեկ ինչ ող բիբարցան էիք։ Նա, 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 հենց այդպես է պետք է ուտել։ Ինչպես կասեր մերցն Ալի բաբան, դուք պետք է ուտելիք ուտեք, ոչ թե ուտելիքը ձեզ ուտի։ Ինչ է սրա ծարավուխտի պես վրես նայում։ Բա ու՞ն ես ասելու ասա։ Կամ ուզում ես իշտենք մանկապարտեզի սատ իրար հետ բազրվենք ապե։ Մենք քո նման բեդոնների հետ ոչ խոսալու ունենք, ոչ էլ բազարվելու։ Մեր թեման մեր կնգա հետ է։ Ապա մերս քո հետ ոչ մի բան խոսելու չունի, ինգեր ջան։
Մենք քեզի մերժում ենք, համ մերսը մերժում, համ էլ ես։ Ջոգին այ փոծ։ Բայց մենք քեզանից ոչ մի ակնկալիք չունենք, որ դու մեզ մերժես կամ չմերժես, այ դուֆտ։ Ինձնից էլ չունես, ասքո։ Քեզանից ունենք, ախպեր ջան։ Ուզում ենք ջոգենք, ես ինչ խաղեր ես տալեմ։ Կամ ինչ ես ընկել ես դուրագի խելքին, մանավանդ որ ընդ խելք չկա։ Ի Վատես այ Լոմոնոսով։ Մենք ինքան խելք ունենք, ապե, որ մեկ-մեկ գլոխներից կախում ենք, խելքը անգժներիցս թափվում է։ Հոգնեցի արդեն ձեր ապուշ բազարներից։ Հերիկա։ Ճպլ։ Ես քեզնից ահավոր վիրավորված եմ։ Ու համ էլ հիասթափված։ Այդ խի որ աղջիկարան դիմանանք։ Կարաս։ Որտեվ դու անսիրտ դաժան մարդ ես։ Երեխուս Terroristi pe stare el măsrele ești, padvală pachele ești. U tu poate să ne stă lua pe lea aftăhechin. În mer butulichin, hafulichin, șunulichin. Jogu mea sirean să stai mai vărăva pe poate să ne stă lua, a ce te stă lua? Că da în gah pe gen, băiți că arma si zără. Că ar rași șut baniți bagași ce-n câtăvel. U mi încep gă histerica n-a să mi bani lăsăm. Meret că ză se lea vrin când a căs de gel. Ha, aselem, ciopol. U? Ու ուլք ես այ ուլացու։ Ես մորս հետ բազարվել եմ այս թեմայի շուրջ, ու ախպեր մերը սնձի ասել է, որ դու ես համոզել մորս, որ այդ դեղը գցենք բաժակից մեջ։ Աղջի, ես եմ համոզել, որ ես բեդոնին դեղ ես, կնցնես։ Չէ, ես կամավոր եմ արել։ Այդ կապ չունի, ապե, ու ես որպես լավ տղա իտոգը տվել եմ ընկեր, իսկ դու էլ որպես չմո պտի իմ տված իտոգը վզովանես։ Ջոգիր այ քան։ Մամջա, բայց ես քան կոֆե մի խմի, հեսա նորից ճնշումդ բարձրանալու է։ Ուֆ, սիտա, լավ էլի, ինձ այլևս ոչ մի բան չի հետաքրքրում։ Անտերեմ ջան, ճիշտ ասում, ինքնախարազանում հարցի լուծում չի։ Ես քեզ զսպածության կոչ եմ անում։ Զսպածության կոչը ժամանակին կնյազին աներ, որ ընտանիքը թողած հիմա ուրիշ կին չգտներ իր համար։ Եղբորդ այդքան ասեցիր, գլուխը մտավ։ Ոչ, դրա համար էլ ապուշի մեկնա։ Դե մի ապուշի մեկն է կնյազն, էլի։ Լսեք, տարօրինակ չի, որ Կարինին միչև հիմա քնած է։ Ինքուց է գնամ մամ ձեն տամ արտնացնեմ։ Զիտա ջան, ձայն մի տուր, գնա նայի, տես եթե քնած է հետ արի։ Լավ։ Անտարեմ ջան, ճիշտ է ասում, այդքան սուրճ մի խմի, վնաս։ Ավելի լավ։ Թող վնաս լինի, թող մեռնեմ պրծնեմ ձեզանից։ Չէ, քեզ շտապ քնել ա պետք, քանի գնում, այնքան ագրեսիվ ես դառնում։ Հա, Զիտա։ Չեք հավատա, բայց Կարինեն սենյակում չէր։ Սենյակում մարդ չկար։ Ո՞նց է սենյակում չէր, բա ուրա։ Բարև Սերոպիկ ջան։ Սերոպիկ, դու տեղյակ ես մայրիկը տուրա։ Հա, դիտեմ։ Առավոտ շուտ ինչ որ հեռախոսով ռուս աղջիկի հետ էր խոսում, հետո արա քակնվեց ու գնաց։ Հաստատ։ Ինչ իմացար որ ռուս աղջիկ էր։ Դե խոսակցություններից հասկացա էլի։ Այդ աղջիկը այսօր պետքա գա Հայաստան, մաման էլ գնաց որ դիմավորի էլի։ Դες լավ չեմ հիշում, դիսա քնած վիճակում է էլի։ Լսեցիք ինչ ասեց։ Բաչա լսեցինք այ բալոջա։ Հաստատ այդ Յուլանի մացնակարինի համարը զանգել ա նրան օպերախոսով ավելի ճասելա։ Կարինեն էլ գնացել ա նրա այդ հանդիպին։ Այս ստարա զանգելի պոյն թողա, թողա տեսնենք ինչ են կարում։ Այ աստված։ Չմոռանաս որ երեկոյան ասկանասի ու նրան նոր կնոջ հետ հանդիպելու ենք։ Եաու միասել է ջան։ Բա ի՞նչ։ Ի՞նչ էիր կարծում։ Մարդ որ քնած մարդուն մեղադրումա բռնաբարության մեջ, արթունին կմեղադրի ու կմեղադրի էլի։ Հասկացանք։ Զզված էր արդեն։ Մի բանը 10 անգամ կրկնում ես։ Դո մերեն աղթալեցի Գոգի ասած, դո 10-ը, 100-ը, 1000-ը, բա ո՞նց։ Ի՞նչ էիր ուզում։
լսի, դու քո ասածից, որև է բան հասկացար? Դո հիմա դու ինձ լսի, ես ինձ ինչ-որ պետքա, միշտ էլ հասկանում եմ, բա Ռոժ ջան, դո սկի տնել ես ինձ բռնաբարության մեջ չի մեղադրել, որ դա բոլոր հիմքերն ուներ, իա. Լսի այդ տղա, ով ատեսեր, կինը ամուսնուն բռնաբարության մեջ մեղադրի. Բա ով ատեսեր, որ մարդ իր սեփական քերակնգանը բռնաբարի, հա? Լսի ավտանդիլ, ավտանդիլ ջան, երդվում եմ, ինձ թվացել է, որ դու ինձ հետ քնած ժամանակ, ինչ որ վատ բան, գարշելի բան ես արել. Օրինակ ինչ, ասա ես էլ իմանամ, ասա Ռոժ ջան. Դե ես է չգիտեմ էլի, ինձ թվում է երազիս մեջ է եղել դա, հաստատ. Լավ, լավ, հասկացա, իմ համար ամեն ինչ պարզ է, ուրեմն երազիդ են ջիգիտ քերիս եկել է, ու քեզ գեղական կարգով աֆորմի տա արել էլի, երբեք մտքով դանկամ չանցկացնես, նույնիսկ երազիս մեջ ես չէի թողնի, որ նա ինձ կպչի. Բայց հավատարեմ, մեր են շունբազ ռոկի ասաց, բայց թողել ես, չէ? Լավ, վերջացրաքու այդ ապուշ հումորները, մտածի երեկոյան հանդիպման մասին. Լսի, մի հատ ինձ ասա էլի, օրինակ ինչ անեմ, որ այդ ասկանասը ինձ ու ժիրայրիս տեսնելիս, ես նախանձիս տրակվի. Վայ Ռոժ ջան, մաքուր հայերենով ասաց, նա դե դու մեծաբետըմ, ես կմտածեմ, կմտածեմ. Մտածի, առավոտից գիշեր պարապսարապ վեր ես ընկած. Բան ու գործի տանուն ինչ է, մտածի, իսկ ես գնամ, համով բան պատրաստեմ, իսկ վեր ընթացքում. Մտացիր. Շմորանաս էդ համովը քոնըման ըլնի։ Դե գնա, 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 ես էլ կմտացեմ, դու ոչ տարանանան, դան տանանանան, եմ տիրամ, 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 տարում ենք շնչառական, այսինքն փորիկով ենք շնչում որովայնի մռությունը։ Փորիկով շնչել կլինի տիկինսատնիկ։ Այո, կլինի և դա շատ օգտակար է առողջության համար։ Այս ամեն ինչին պետք է վերջ դրվի Արբի։ Մի օր էլ սա մեզ ասելու է ընդհանրապես մի շնչեք ու կսպանի մեզ։ Ատենցի բան չի լինի, տիկինսատնիկը մեզի շատ է սիրում։ Չէ, մի չէ, ուշքն էլ չի գնում մեր համար։ Ահ, նայեցեք, նայեցեք, նայեցեք ապա, թե ինչպես է ճիշտ կատարում փորիկի շնչառությունը դյաց Սախարը, մալադյաց, շնչում ենք արդը, շնչում ենք, շնչում ենք արդը, շնչում ենք, շնչում ենք արդը, շնչում ենք. Տենում ես ոնց ամ մարդու ձերքցեմ էդ պճացածը. Ի, բաբամ, ձերքսի չքսի, օգուտ չկա, ստա գործարան է, ասլան չի աշխատում, հա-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 հ
մի փողի մողի հաշիվ կար հա մեջը։ Իմամա չիչ փողը։ Արմիս անենց եր սիրարվ է մեծ պապի։ Ես ոչ պսակվեի, այ թե ինքը պսակվեր։ Լուրջ ես ասում մեզ մամ։ Էրն աստված Հիսուս Քրիստոս կատակի մանում։ Դու հուր ես ուրախացել այլ խյալի զախ։ Դո ինչ ես թրնում դեմքիս կյավտ առասում խոսում ենք էլի։ Շնչում ենք, արդը շնչում ենք, մոլադյած շնչում ենք, արդը շնչում ենք։ Ну, а как ты сидишь? Сучу. А ты сучу. Сучу. А ты сучу.
Zita! Ce mă? Կարան ոչ մի ձևի չի պատասխանում. Չեմ հասկանում, այդ մարդիկի չեղան է։ Ինչի բարձի։ Կարն են տարել է Յուլիայի գլուխն ու տի։ Ես մի ժամ ասում եմ, ինձ չեք հավատում։ Լավ, էլի իմ ամես ինչ ես ասում։ Կարանսկի մոծակ սպանած չկա, ոնց կարող է տանի Յուլիայի գլուխն ու տի։ Զիտա ջան, մի մոռացի, Կարն են հիմա աֆեկտի մեջ է։ Իսկ նման մարդկանցից ամեն ինչ է սпасելիա։ Իսկ դու այդ քո դատարկ գլուխ եղբորը զանգեցիր, ասեցիր, որ մեր տանը արտակարգ իրավիճակ է։ Դա ասացի պապ ջան, ասում է Յուլիային ու Կարինեին գտեք, քանի բանը բանից չի անցել։ Իսկ չի ասել, թե որտեղից գտնենք։ Լավ, համբերեք վայ, խուճապի մի մատնվեք։ Մենք ենթադրություններ ենք անում, բայց կարող է ամեն ինչ այլ է։ Հենց որ համբերեք, սպասեք։ Հա, լավ, սպասենք։ Իսկ եթե չեկան։ Մամա, ես Կարային 100 հատ SMS եմ ուղարկել։ Հենց որ հեռախոսը միացնի, այդ SMS-ները կհասնի ու հաստատ կպատասխանի։ Զիտան ճիշտ է ասում, պետք է սպասենք։ Առավել եւս, եթե մենք ոչինչ չունենք անելու։ Մուքսյո, իսկ հիմա ոտքի ենք կանգնում։ Ստալի, աշխուշ, ոտ։ Իսկ հիմա մենք միասին շատ լավ խաղ ենք խաղալու։ Տիկին սաթանիկի խաղերի համար դաշվում է։ Մի քիչ քեզ զուսպ պահի արբի։ Մի թա ես ինչ ասամ։ Ասա ինչ պտի անենք սաթանիկ ճան։ Ասեմ, մենք խաղալու ենք պոյս, դույս գնաց խաղը, ես գեր խնդիրը նրանում է, որ բոլորս մի միանց դրական լից կեր կպուխանցենք և կբարձացնենք մեր տրամադրությունը։ Միրիհա, բայց ես իմ տրամադրությունը հեչ էլ բարձր չի, Սաթենիկ ջան։ Ոչինչ, քեզ էլ կլիցքավորենք, տրամադրությունդ կբարձրանա։ Նո, ստրոյելիս։ Ոտ, Սախար պապիկ, հիմա մոտենում եք և կանգնում եք իմ հետ նամասում և գրկում եք ինձ։ Աչքիս վրա։ Շակարակ լոր, պետք չէ այդպես ամուր, մի քիչ տեմպերը թուլացրեք։ Բամ, այդ ինչ ես անում, հա։ Ինչ անում եմ, ձեր այդ գիշերային անակլկլների համար եմ անում, պնիմայիցե։ Իսկ հիմա արագացրեք, գնացքը շարժվում է։ Չուտ օրակ, դու կանգնում ես պապայի հետարը, ես կո հետարը, դու իմ հետարը մեզ մամ։ Բայ ես։ Դու էլ կանգնի մեզ մամայի հետարը։ Աշխուշ, շարժվելու ենք շուտով։ Բայ բախտ բաժանով, ես ոսկորներ են գավինձի, սա ինչը գրկեմ։ Պապան որ ուզենաս մեր լավ բաներ կգտնես չգրկես։ Գնացքը շարժվում է։ Ooh, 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 ooh,